Միացյալ Նահանգները ստորագրել է միջազգային սպառազինությունների ուղենշային պայմանագիր, որը կարգավորում է սովորական զենքերի ներմուծման, արտահանման և փոխանցման գործողությունները։ Արտգործնախարար Քերիի համաձայն այդ պայմանագիրը կխոչընդոտի զենքերի վաճառքն ու փոխանցումը ահաբեկիչներին ու անվերահսկելի ուժերին։ Այն կնպաստի նաև միջազգային խաղաղությանն ու համաշխարհային անվտանգությանը, ասել է արտգործնախարարը։ Նոր պայմանագիրը միջազգային ուղեցույցներ է հաստատում զենքերի, մարտական տանկերի, նավերի և հարվածային ուղղաթիռների, ինչպես նաև փոքր ու թեթև զենքերի վաճառքի համար։ Միացյալ Նահանգները սովորական զենքերի խոշորագույն արտահանողն է աշխարհում։ ՄԱԿ-ի ընդհանուր ժողովում ունեցած իր ելույթում Իրանի նախագահ Հասան Ռոհանին հայտարարել է, թե ինքը պատրաստ է Միացյալ Նահանգների և Արևմուտքի հետ Իրանի միջուկային ծրագրի շուրջ թափանցիկ և անմիջական բանակցությունների նստել։ Նա վերահաստատել է միջուկային խաղաղ ծրագիր ունենալու, այդ թվում ուրանի հարստացման, Իրանի իրավունքը։ Իրանը պատրաստ է արդյունք հետապնդող բանակցությունների նստել լիարժեք թափանցիկության պայմաններում փոխվստահության ամրապնդման և անորոշությունների վերացման նպատակով, ասել է Իրանի նախագահը։ Ռոհանին ասել է նաև, թե միջուկային զենքերն ու զանգվածային ոչնչացման զենքերը տեղ չունեն Իրանի գաղափարախոսությունում և որ միջազգային պատժամիջոցները վնասել են տնտեսությանն ու Իրանի ժողովրդին։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական երկրների արտգործնախարարները աշխատանքային ճաշկերույթ են ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Բան Կի Մունի հետ։ Նրանք հայտարարել են, թե իրենց հանդիպման ընթացքում կենտրոնացել են Սիրիայի կացության վրա։ Համատեղ հայտարարության համաձայն արտգործնախարարները քննարկել են Սիրիայի քիմիական զենքերի պահեստը վերահսկելու համար ՄԱԿ-ի և քիմիական զենքերի արգելման կազմակերպության մեխանիզմների համակարգումը և կարծիքներ են փոխանակել Ժնևում կայանալիք Սիրիայի խաղաղության խորհրդաժողովի մանրամասնությունների շուրջ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 անդամներն են Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան և Չինաստանը։